Իրականում ես ասում եմ, Հայաստանի Հանրապետությունն էլ է ընդունել, որ որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Հայաստանի Հանրապետությունը 2007 թվականին ընդունել է, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Ի վերջո մենք ինչքան պետք է սա չարձանագրենք։ Ես այդ մասին մի ժամանոց ելույթ եմ ունեցել ազգային ժողովում։ Սա ուրիշ խնդիր է, մենք ուզում ենք դա տեսնենք, թե չենք ուզում դա տեսնենք։ Գուցե մեր բոլոր խնդիրները գալիս են նրանից, որ մենք շարունակում ենք դա չտեսնել եւ չենք ուզում դա տեսնել։ Այդ դեպքում ես պետք է կրկնեմ իմ նախորդ հարցը այն մասին, որ Ադրբեջանը ասում է, որ 1991 թվականի Ալմատիի հռչակագրին հղում անելով Հայաստանը ճանաչում է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում դուք նշում եք, որ դա տարածքային խնդիր չէ։ Հիմա ստացվում է, որ Իրոք է կներեք։ Երբ որ մենք ասում ենք 1991 թվականի Ալմատիի հռչակագիր կամ Ալմատիի փաստաթուղթ, մենք գիտենք ինչի մասին ենք խոսում։ Այսօր եւ միշտ այդ փաստաթուղթը մեր օրենսդրության մաս է։ Մեր օրենսդրության մաս։ Դա վավերացվել է Հայաստանի Հանրապետության ազգային գերագույն խորհրդի կողմից 1992 թվականի փետրվարին։ Դա մեր օրենսդրության մաս է։ Այսինքն, եթե ես օրինակ ասեմ, որ ես չեմ ընդունում Ալմատի բանը, հուշագիրը, հռչակագիրը եւ հուշագիրը, որովհետեւ խոսքը այդ փաստաթղթը կնշանակի, որ ես ասում եմ, որ ես Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը չեմ ընդունում։ Դուք ես իմ ասածը ես 2020 թվականի կամ նոյեմբերին կամ դեկտեմբերին ազգային ժողովում էլ այդ թեմայով ելույթ ունեցա, ասելով, որ մենք առաջին հերթին պետք է լուծենք մեր եւ մեր հակասությունների մեջ ունեցած մեր խնդիրը։ Եվ իմիջայլոց քաղաքացիական պայմանագրի համաժողովի ընթացքում էլ այդ խնդրին անդրադարձա, կարծեմ ազգային ժողովին էլ եմ անդրադարձել։ Տեսեք, մենք 1990 թվականին ընդունել ենք անկախության հռչակագիր, որտեղ հղում է արված Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզի եւ Հայաստանի սովետական սոցիալիստական հայկական սովետական սոցիալիստական հանրապետության վերամիավորման մասին Հայաստանի հայկական ԽՍ-ը եւ ազգային խորհրդի համատեղ որոշմանը։ Սա 90 թվականն է։ Հետո 1991 թվականին Հայաստանի Հանրապետությունը անկախության հանրաքվե է անում, իսկ մինչ այդ Լեռնային Ղարաբաղը հռչակում է անկախություն։ Հետո 2007 թվականին Հայաստանի Հանրապետությունը որպես բանակցությունների հիմք ընդունում է մի փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է ճշգրտվի ապագայում տեղի ունենալիք հանրաքվեում։ Սա ի՞նչ նշանակում։ Դուք կարողացան նկարագրել։ Սա նշանակում է, այսինքն 1991 թվականի հանրաքվեն ինչ եղավ։ Այսինքն չեղավ հայկական կողմը Հայաստանի Հանրապետությունը ստեյության համաձայնվել է, չի ստորագրել, համաձայնվել է 1991 թվականի Լեռնային Ղարաբաղի անկախության հանրաքվեի չեղարկման հետ։ Եվ դրա մասին Միջայլոց Սերժ Սարգսյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2007 կարծեմ թվականին ունեցած ասուլիսում հայտարարել է դրա մասին, ասելով, որ մենք մեծ զիջում ենք արել համաձայնվելով նոր հանրաքվեի։ Հաջորդը 2020 թվականին ինձ ուղված ամենամեծ մեղադրանքն էր, որ ես ասել եմ Արցախը Հայաստանի եւ վերջ։ Իսկ ինչ եմ այդպես ասել։ Ելել եմ նրանից, որ Հայաստանի Հանրապետությունը ընդունել է անկախության հռչակագիր, որտեղ գրած է դա։ Այլ բան, որ հետագայում հիմա պարզվել է 2020 թվականին բոլորը դրա մասին մոռացել են, եւ անկախության հռչակագրի վրա հիմնված հայտարարությունը բոլոր իշխանությունների նախկին քննադատության արժանանում։
Եվ սրանից է, որ ես գալիս եմ հետևյալ եզրակացության։ Լավ, եթե այդպես է, արձանագրում ենք այդ իրողությունը, այդ նշանակում է Հայաստանի Հանրապետությունը նոր տեսության անհրաժեշտություն ունի, որովհետև մենք անկախության հռչակագրի հաջորդ պահից սկսել ենք այդ անկախության հռչակագրի տեսության դեմ աշխատել եւ վերջո հասել ենք դրան, որ այդ տեսությունը արդեն բան չի, մեզ համար նույնիսկ իրավական ուժ չունի կամ գործնական քաղաքական ուժ չունի։ Սրանում ամբողջ խնդիրը։ Ես Իրանի Իսլամական Հանրապետության վերաբերող հարցին ասացի եւ ելի եմ ասում, իսկ ով է, որ այդպես չի ճանաչում կամ երբևէ այդպես չի ճանաչել։ Ո՞վ է, դուք լսել եք այդպիսի հայտարարություն։ Եթե կա այդպիսի երկիր, ես ասում եմ, թող հայտարարի այդ մասին։ Եվ չեմ ուզում, որ մեզնից որևէ մեկը իլյուզիա ունենա։ Չկա այդպիսի երկիր։ Չկա այդպիսի երկիր։ Այս թեման վերջին հարցը, պարոն վարչապետ, բայց Իրանի հետ կապված շատ։ Հիմա վերադառնանք Իրանին։ Հիմա Հայաստանի իշխանության դիրքորոշումն է, որ Արցախը Հայաստան է, եւ վերջ, թե Հայաստանը վաղուց ընդունել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Մեր իմ ասածն է նա, որ այս իրավիճակում, եթե մենք ուզում ենք աղետների առաջ չկանգնեցնել Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղը, մենք այդ վետոյով պետքա միայնակ ամբողջ աշխարհի դեմ կռիվ չենք, չպետի տանք, որովհետեւ չենք կարող տալ։